Ծրագիրը հասցեագրում է 2020 թվականի նոյեմբերի 18-ին ձեր կողմից պարոն վարչապետ հրապարակված ճանապարհային քարտեզի երկու կետերը, դրանք են կորոնավիրուսի համավարակի հաղթահարում եւ դրա հետևանքների վերացում եւ տնտեսական ակտիվության միջավայրի վերականգնում։ Ծրագրով սահմանվում է մինչև 2021 թվականի առաջին կիսամյակի ավարտը կառավարության հակաճգնաժամային արձագանքման առաջնահերթությունները, նպատակները եւ գործողությունների շրջանակը։ Ակնհայտ է, որ անցած տարվա ընթացքում կորոնավիրուսի համավարակը եւ Ադրբեջանի կողմից Արցախի հանդեպ սեպտեմբերի 27-ին սանձերծած պատերազմը, բացի հանրային առողջության եւ անվտանգության հետ կապված լրջագույն մարտահրավերներից, երկրի համար նշանակալի եւ բազմակի տնտեսական շոկի աղբյուր էին։ Արդեն հասանելի են պաշտոնական վիճակագրության օպերատիվ ցուցանիշները, որոնք ասում են, որ 2020 թվականի տնտեսական անկումը գնահատվում է 7-8% շրջանակներում։ Տնտեսական այլ հիմնական ցուցանիշներ նույնպես բացասական դինամիկա են դրսևորել, եւ այս ամենի հետ պետք է նշեմ, որ անցյալ տարի կառավարության տնտեսական մի շարք միջոցառումների արդյունքում հնարավոր է եղել որոշակիորեն զսպել էլ ավելի մեծ անկում ունենալու ռիսկը։ Անհերքելի է նաև, որ համավարակի եւ պատերազմի պատճառած նշանակալի տնտեսական շոկը հաղթահարելու եւ կայուն վերականգնման համար անհրաժեշտ է կարճ ժամանակում թիրախային միջոցառումների եւ գործիքների միջոցով ապահովել կենսունակ տնտեսական միջավայր, դրական սպասումներ առաջացնել եւ որոշակիություն մտցնել ապագայի նկատմամբ։ Այս իմաստով առաջիկա ժամանակահատվածը էական դեր պետք է ունենա եւ պետության կողմից նախանշված հակաճգնաժամային միջամտությունները պետք է պատուհան ծառայեն տնտեսական միջավայրը առողջացնելու, ավելի դիմակայուն եւ մրցունակ մասնավոր հատված կայացնելու, գոյատևման եւ պահպանման ստրատեգիայից արագ զարգացող արահետ տեղափոխվելու համար։ Ծրագիրը այսպիսով շեշտադրում է 3 հիմնական գերակայություն, որոնք են տնտեսական ակտիվության վերականգնման արագացումը, վստահելի գործարար և սպառողական միջավայրի ապահովումը և միջնաժամկետ տնտեսական քաղաքականության օրակարգի ձևավորումը։ Ծրագրով նախատեսված են թվով 12 նպատակային գործողություններ և թվով 14 աջակցության ծրագրեր։ Նպատակային գործողությունների առանցքում են մի քանիսը կնշեմ, օրինակ՝ գյուղատնտեսության ոլորտում բարձր ավելացված արժեք ստեղծող նոր մշակաբույսերի աճեցման եւ վերամշակման համար անհրաժեշտ նախապայմանների ապահովումը, այստեղ կարող եմ շատ կոնկրետ օրինակ բերել, դա արդյունաբերական կանեպն է, որի արտադրությունը բավականին դրական փորձ ունեն Ռուսաստանի Դաշնությունը, ունի Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Չինաստանը, մենք նույնպես կարգավորումների առումով շատ արագ այս դաշտը ստեղծելու ենք։ Դրանք են նաև քաղաքաշինական մի շարք ծրագրերի ուղղությամբ ջանքերի ակտիվացումը, օրինակ Երևանի 33-րդ թաղամասի կոնդի զարգացման, Հին Երևանի եւ այլ նմանատիպ կարևորագույն ծրագրերի, պետական գույքի արդյունավետ կառավարման ուղղված աշխատանքները, մասնավորապես ընտրված մի քանի պետական գույքի օտարման գործընթացի արագացված ապահովումը, և մի քանի օրինակ էլ կուզենայի բերել աջակցության ծրագրերի շարքից, դրանք են կորոնավիրուսի տնտեսական հետևանքների հաղթահարման մի քանի միջոցառումներ, դեռևս 2018 թվականին մեր կողմից որդեգրած գյուղատնտեսական ծրագրերը, որոնք որ անցյալ տարի սուբսիդավորման ծավալներ աճեցվեցին և որոշակիորեն մոդիֆիկացվեցին, այս տարի նույնպես շարունակվելու են, մի քանի այլ սուբսիդավորման ծրագրեր հենց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների հաղթահարման, ինչպիսին է օրինակ առաջին միջոցառումը և մի քանի այլ նմանատիպ միջոցառումներ, որոնք որ կրկին մոդիֆիկացվելու են և նորից մեկնարկեն։ Եվ մի խոշոր բլոկ էլ կազմում է իհարկե նոր ծրագիրը, որ նախատեսում է աջակցել մեր կողմից որդեգրած քաղաքականության այն առումով, Թուրքիայից որոշակի տեսակի բեռներ այլևս հնարավոր չի լինելու ներմուծել, և մենք խրախուսելու ենք արտադրությունը նմանատիպ արտադրանքի Հայաստանում այս ծրագրերի միջոցով։ Սահմանվել է բարձր կատարողականի պահանջ
կապիտալ ծրագրերի նկատմամբ, ներդնելով անհատական պատասխանատվություն, և նաև ներդրվել է հստակ մոնիտորինգի և հաշվետվողականության մեխանիզմ, և առհասարակ անհատական պատասխանատվությունը և այս մեխանիզմները ներդրվել են բոլոր ծրագրերի նկատմամբ. Մի քանի նաև նոր գործիքներ կուզենայի մատնան ու արկա են նրանք, երևի մեկը օրինակ բերեմ, օրինակ նախատեսում ենք պետական գնումների ընթացակարգերում որոշակի մեխանիզմներ մշակել, իր բնույթով միջանկյալ և ժամանակավոր գործիքի մասին է խոսքը գնում, նպատակը լինելու է տեղական ծագում ունեցող աշխատանքային և արտադրական ռեսուրսների օգտագործման խրախուսումը մեր կողմից կանխավճարի ծրագրի ավարտին մշակելու ենք ամփոփ հաշվետվություն և արդյունքային և գործարարություն և արդյունքային և գործառնական առաջընթացի գնահատման նպատակով ընդհանուր նպատակը ծրագրի, եթե շատ սենց կոնկրետ մի թվով փորձեմ շեշտադրել, դա լինելու է մեր բյուջեով պլանավորված համախառն ներքին արդյունքի կանխատեսումից 1%-ային կետով հավելյալ աճ ունենալը, և սա է այս ծրագրի նպատակը։